Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյանը ցավակցություն հայտնած է Գիրագոս Սարգսյանի մահվան արդիվ։ Հայաստանի Հանրապետության 7-րդ գումարման ազգային ժողովը կունենա 3-րդ ուժ, կենտրոնական ընտրական հանձնաժողովը ներգաղթյալ ընտրություններու նախնական արդյունքները։ Երևանի մեջ մեկնարկած է ընդդեմ ցեղասպանության հանցակործության 3-րդ միջազգային ներգաղթյալ համաժողովը։ Ամերիկան Միացյալ Նահանգներով ժանտագությունը Քյուրդերուն մարտավարական և ժամանակավոր փնույթ կգրե։ Սուրիո հոփ համագարկը եւ մղած Դամասկոսի միջազգային օդակայանին ուղղված ռազմական օդանավերու հարվածը։ Սպիտակ եկաշարժի 30-րդ տարելիցին նվիրված միջոցառում Աթենքի մեջ։ 2019 թվականի մարտ 15-ին 18-ը տեղի ունենա Փարիզի քիրքի դոնապատժարը։ Արեմտյան Հայաստանի հավաքականը հունվար 3-ին 10-ը կունենա ուսումնամարզական հավաք եւ երկու ընկերական հանդիպում։ Արեմտյան Հայաստանի ազգային խորհուրդ, Արեմտյան Հայաստանի ազգային ժողով խորհրդարան, Արեմտյան Հայաստանի կառավարություն, Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյան իր խորհրդավարությունը գահիտնե Գիրագոս Սարգսյանի զավակներուն եւ հարազատներուն։ Գետրոնական ընդդրական հանձնաժողովը ներկայացուցել է Հայաստանի ներսպասված փոլոր 2010 ընտրատեղամասերը նստացված քվեարկության արդյունքներու մասին նախնական տեղեկատվությունը։ Հայաստանի Հանրապետական Գուսակցությունը ստացել է 4.70%, քաղաքացի որոշում՝ սոցիալ-դեմոկրատական գուսակցությունը 0.68%, հայ ղեկավարական ճաշնակցությունը 3.89%, իմ քայլը դաշինքը 70.43%, լուսավոր Հայաստան գուսակցությունը 6.37%, քրիստոնյա ժողովրդական վերածնունդ գուսակցությունը 0.50%, ազգային առաջընթաց գուսակցությունը 0.51%, մենք դաշինքը 2%, օրինացի երկիր գուսակցությունը 0.99%, սասնաձրեր համահայկական գուսակցությունը 1.82%, Փարքավաճ Հայաստան գուսակցությունը 8.27%, ազգային ժողովարդահերթ ընտրություններու քվեարկության մասնակցել է 1.260.840 քաղաքացի կամ ընտրողներու 48.63%-ը։ Երևանի Մադենաթարանին ներս մեկնարկած է ընդդեմ ցեղասպանության հանցակործության 3-րդ միջազգային ներգաղթյալ ժողովը, որ նվիրված է գրթության, մշակույթի և թանգարաններու միջոցով ցեղասպանության կանխարգելման հիմնահարցին։ Համաժողովը կազմակերպվել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստնախարարության կողմէ ցեղասպանությունների կանխարգելման և անոնսմէ պաշտպանման մագի պատասխանատու կրասենյակի աջակցությամբ և ցեղասպանակետներու միջազգային ընկերակցության հետ համագործակցությամբ։ Համաժողովի մասնակիցներուն ողջունել է Հայաստանի արտաքին գործոստ նախարարի պաշտոնակատարը Զոհրաբ Մնացականյանը, հիշեցուցել է, որ 72 տարի առաջ ՄԱԳ-ը որոշում ընդունած է ցեղասպանությունը որպես հանցագործություն կանխարգելող փանացեվով։ Համաժողովին կմասնակցի նաև Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը։ Անկարան գխնդրե Ուաշինգտոնեն, որ հրաժարի Սուրիո մեջ իր դիտորդական թիրքերեն, մինչդեր Սուրիո հարցով Ամերիկա Միացյալ Նահանգներու հադուկ ներգայացուցի Ջեյմս Ջեֆրին գփորձի համոզել թրկական իշխանություններուն, որ անոնց իրականացումը օգտակար է։ Ջեֆրին Անկարա ժամաները Սուրիո վերապերյալ թուրք-ամերիկյան աշխատանքային խումբի 3-րդ հանդիպման մասնակցելու համար, որուն ընթացքին երկու տաշնակիցները որոշել են արակացնել մինչև դարևերջ Սուրիո հյուսիսին գտնվող Մամպիջի շրջանի ճանապարհային քարտեզին իրականացումը։ Դարածքը գվերահսկվի ժողովրդական ինքնապաշտպանական ջոկատներու կողմէ, այստեղ տեղակայված են նաև ամերիկյան զինված ուժերը։ Ջեֆրին հանդիպում ունեցել է թուրքի պաշտպանության նախարար Հուլուսի Ակկարի, ինչպես նաև թուրքական հադուկ ծառայություններու պաշտոնյաներու հետ։ Թուրքի պաշտպանության նախարարը Թեր նոյեմբերի 24-ին խստորեն քննադատել էր Եփրադի արևելքին դիտորդական գետերու տեղակայումը, որուն նպատակն էր հանգստացնել ժողովրդական ինքնապաշտպանական ջոկատներու քրդական զորամիավորումները, որոնք կհանդիսանան Սուրիո դեմոկրատական ուժերուն հիմքը։ Լրակրողներուն հետ զրույցին Ջեյմս Ջեֆրին ընդգծել է Սուրիո ճգնաժամը լուծելու միջոցով թուրք-ամերիկյան հարաբերություններու ամրապնդման հարցը, վստահեցնելով, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների օժանդակությունը քրդերուն մարդավարական և ժամանակավոր փնույթ կգրե։ Ան նաև հավաստիացուցած է, որ այն քաղաքականությունը, որ գվարե Մամպիջը Թուրքիո հետ, գերնախաղաղություն բերել ամբողջ Սուրիային, ինչ կվերապերի Եփրադի արևելքին դիտորդական գետերու ստեղծման, ապա այն նպատակ ունի ապահովելու դարաշրջանի, ինչպես նաև Թուրքիո անվտանգությունը։ Ան նաև նշած է, որ նպատակը Թուրքիո թեմ ուղված անհանգստացնող գրագը կանխելն է։ Արդարություն և զարգացում գուսակցության մոտիկ կանգնած լրատվամիջոցները խստորեն քննադատած են Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախաձեռնությունը և վերահաստատած են, որ Ջեյմս Ջեֆրի հետ ունեցած հանդիպման ժամանակ Հուլուսի Ակկարը բանջարեց անհաբախտ դարձնել ծրագիրը, որն ընթացքի մեջ է։
Բացի այդ, խումբը Թուրք ասկայնական ուսանողներ հավաքված են երկրի արդակին կորձոս նախարարության թիմած փողոքելու Սուրյո Հիսուսին կորձող քյուրդզինյալներու հանդեպ Ամերիկան Միացյալ Նահանգներու աջակցության թեմ, ինչպես նաև Ջեյմս Ջեֆրի Թուրքիա կդարձ այցին համար։ Սուրյո Հագաութային Պաշտպանության համագարկի հետ մղած է Դամասկոսի միջազգային օդանավակայանին ուղված օդանավային հարվածը։ Այսօր մասին կհաղորդե ՏԱԿ գործակալությունը հղելով սանասուրյական պետական գործակալութենեն։ Մեր Հագաութային Պաշտպանության համագարկի հետ մղած է Դամասկոսի միջազգային օդանավակայանի շրջանի քանի մթիրախի ուղությամբ հասցուցած օդանավային հարվածը կփոխանցե դեղի հեռուստադեսությունը։ Աղբյուրը գիշեցնե, որ սուրյացին զինվորականները բազմիցս կիրառած են Հագաութային Պաշտպանության համակարգերը տարբեր հարվածներ ետ մղելու համար։ Վերջին անգամ նման թեպ քրանցված էր նոյեմբերի 29-ին։ Դեկտեմբերի 7-ին երեկոյան ժամը 7-ին Աթենքի հայոց ցեղասպանության հուշարձանին մոտ Սպիտակի երկրաշարժի 30-րդ տարելիցին առիթով Աթենքահայությունը իր հարկանկի դուրս կմատուցեց երկրաշարժի հազարավոր զոհերու, նաև զոհված բրկարարներու հիշատակին։ Այդ միջոցառման, որ կազմակերպվեր էր ԵՌԱ Միության կողմէ Հայաստան Հասարակական Մշակութային Կենտրոնի աջակցութեամբ ներկային Հայաստանի Հանրապետության արտաքին եւ լիազոր թեսպանը, Հունաստանի հայոց թեմի առաջնորդական դեղաբահը, Գաթողիկի համայնքի կերապայծարը, սոցիալ-դեմոկրատ Հնչակյան գուսակցության, Ռամգավար ազատական գուսակցության, Հայկական ժողովրդային շարժման, Հայ Բարեկորձական Ընդհանուր Միության, Հունահայ Գրթական եւ Հասարակական Միություններու ներկայացուցիչներ, ներկային նաեւ ռուսական էմիգրանտ միության ներկայացուցիչներ։ Միջոցառման ընթացքին Հունահայոց թեմի առաջնորդական դեղաբահը եւ Կաթողիկի համայնքի քերապայծարը հոգեհանգստյան հանդիսավոր բաշտոն մատուցեցին։ Աբահայ երեխաները հանդես եկան քեղեցիկ ասմունքներով, իսկ էմիգրանտ միությունը երգերով։ Հիշեցնենք, որ 1988 թվականի ձանր օրերուն հարավսլավական օտանավը աղետի ենթարկվեցավ Երևանի մատույցներուն եւ զոհվեցավ անոր 7 հոգի փակացած անցնագազմը, իսկ խորհրդային ին 76 ինքնաթիռը գործընցնելով կառավարումը փախվեցան Լերան, որու հետևանքով զոհվեցան անոր 9 հոգիանոց անցնագազմը եւ օգնության շտաբով 68 բրկարարները։ Մեր երիտասարդ պատգամավոր Փաթիլի Աբրահամյանը 2019 թվականի մարտի 17-ին Փարիզի քրկի դոնավաճարին ներկայացնե իր քրկերը եւ գհիացնե մեր փոքրիկները արեմդյան Հայաստանի հեքիաթներով, առասպելներով եւ ցուցաբանական պատմություններով։ Փաթիլի Աբրահամյանը ցեզի գմախտե ուրախ դոնական օրեր եւ գահայտնե, որ դեկտեմբերի 21-ը նաեւ Միտրայի ծննդյան օրն է, ով ծնած է արեմդյան Հայաստանի Վանալիջի ճյուղերեն լուսավորելով երգիրը։ Այդ պատճառով փոքր մհերի ծնունդը նշվել է մինչեւ դեկտեմբերի 25-ը։ Թեգդեմպերի 25-ը ընդդրությունը գուկա Հուլյան օրացույցի հաշվարկներեն ճիշտ այդ օրը սահմանելով ցմերային արևաթարց։ Քանի որ փոքր մհերը փակվեր Վանանի ջարևելյան ամենափարձր ժայրի մեջ, այն իր անոնով անվանակոչեր է մհերի թուր։ Սուրբ ծննդյան եւ հայտնության տոն, այդ ժամանակենի վեր այս տոնը Հիսուսի ծննդյան եւ մկրտության օրը կհամարվի։ Անձնվեր է Երուսաղեմի մոտ գտնվող Պետրեայմի մեջ եւ մկրտվեր է Հորթանան քեդին մեջ Սուրբ Հովաննես մկրտչի կողմէ։ Հայ եկեղեցին հունվարի 6-ին նշել է թե Հիսուսի ծնունդը եւ թե անոր մկրտությունը, որն ընդունված է կոչել Քրիստոսի հայտնության օր։ 354 թվականին Հռոմի Պապ Լիպերիուսը թեկտեմբերի 25-ը բաշխոնապես հայտարարեց որպես Քրիստոսի ծննդյան օր։ Հայոց եկեղեցին չընդունեց կաթոլիկ եկեղեցի այդ որոշումը եւ շարունակեց դոնը նշել հունվարի 6-ին ըստ հին դոմարի։ Արեմդյան Հայաստանի հավաքականը հունվարի 3-ին դասը Ֆրանսիայի Մարսել քաղաքին մեջ կունենա ուսումնամարզական հավաք եւ երկու ընկերական հանդիպում։ Հետևեցեք Western Armenia TV-ին, որպեսզի առաջինը ծանոթանաք նորություններուն եւ իմանաք մրցակից թիմերուն անունները։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Խարույկ Կորանի կատարումը։ Արմերագը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության բաստունական գայքեցեն։ Մնացեք խաղաղությամբ։